Հրապարակ օրաթերթը գրում է Սյունիքի մարզային քնչական վարչությունում դժգոհության մեծ ալիք է բարձրացել։ Օրերս պաշտոնանկի արվել արդեն նախկին պետ Սարգիս Մարգարյանը, բայց դժգոհությունը ոչ թե Մարգարյանի պաշտոնանկության հետ է կապված, այլ որ նրան փոխարինող են բերել Շիրակի մարզից՝ Գուրգեն Գրիգորյանին, որը Շիրակի նախկին դատախազն է։ Սյունիքի իրավապահ կառույցում վիրավորված են։ Ինչ է իրենց մարզում արժանավոր կադր չկա, որ պարբերաբար դրսից են մարդ բերում նշանակում։ Պաշտոնակ արված Մարգարյանն էլ Գեղարքունիքից է ու կրկին վերադարձրել են հայրենի մարզ։ Սակայն սա վրդովմունքի միակ պատճառը չէ։ Գրիգորյանն էլ որոշել է իր տեղակալ նշանակել կրկին ոչ սյունեցի, ոմն Վոլոդիա Մուրադյանի, գրում է Թերթը։ Հրապարակ օրաթերթը գրում է կառավարական առանձնատներում այժմ 4 ընտանիք է բնակվում՝ Նիկոլ Փաշինյանի, Արարատ Միրզոյանի, Սուրեն Պապիկյանի և Ալեն Սիմոնյանի, բայց այստեղ շուրջ 10 առանձնատուն կա, որտեղ կարող են բնակվել բարձրաստիճանները։ Արդեն իսկ ավարտվել են 2 առանձնատան կապիտալ նորոգման աշխատանքները, որոնց գումարը տրամադրվել է պետ բյուջեից՝ գաղտնի որոշումներով։ Այդ տներում ապրելու են ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանն ու ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, որոնք չեն շտապում տեղափոխվել դաչաներ, թեև տներն արդեն տևական ժամանակ է պատրաստ են։ Այս տարածքը Նիկոլ Փաշինյանը դիտարկում է որպես անձնական տարածք։ Նրա ցանկությամբ են այստեղ հաստատվում բնակիչները և անգամ հյուրերի ցանկն են համաձայնեցնում նրա հետ, գրում է Թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Երևանի բոլոր վարչական շրջաններում արդեն շտաբներ է ամրագրել։ Շտաբները թեև պաշտոնապես չեն գործում, դեռ ցուցակներն ու պաստառներ չկան, բայց ֆունկցիոնալ սկսել են գործել։ Օգոստոսի 23-ից պաշտոնապես կգործեն։ Քաղաքացիական պայմանագրի շտաբի պետ Արմեն Փամբուխչյանի որոշմամբ վարչական շրջանների շտաբները համակարգելու են տվյալ վարչական շրջանների ղեկավարները, այսինքն վարչական շրջանների ղեկավարները իրենց վարչական լծակներով պետք է ձայներ հավաքեն։ Գրում է Թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, թեև ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանին է քնչական կոմիտեն մեղադրում գործի քննությանը խոչընդոտելու և վկաների ցնցմունքների վրա ազդեցություն գործելու համար, սակայն նախորդ չափատված դատական նիստին Աշոտյանի պաշտպանական թիմը հրապարակել է ճիշտ հակառակը հաստատող փաստեր, որոնք դիտավորյալ անտեսվել են։ Մասնավորապես գործով անցնող անձանց գաղտնալսման տվյալներում առկա են սկանդալային տեղեկություններ առ այն, որ քնչական կոմիտեի ղեկավար Արգշտի Քերամյանի մերձավորներն են հետևողական քայլեր գործել ծադրել Աշոտյանի գործով անցնող մի շարք վկանների և մեղադրյալների ցուցմունքների վրա ազդելու ՀՀԿ փոխնախագահի դեմ վկաներ կորզելու համար, գրում է Թերթը։